Բարևին շատ սիրելի հեռուստադիտողներին, բոլոր նրանցում հետաքրքրում է առողջ, գեղեցիկ, սպիտակ հավասար ատամնաշար ունենալը եւ բոլոր այն կանանց, ովքեր սիրում են նորաձևության վերջին տենդենսներին հետևել կոսմետոլոգիական առումով, հրավիրում եմ հեռուստաէկրանների մոտ, քանի որ այսօր ներկայացնելու ենք հենց դրանց բոլոր տարբերակները եւ արդեն տաղավարում է Star Smile ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կենտրոնի հիմնադիր տնօրեն, բժիշկ ստոմատոլոգ Նարինե Սարգսյան։ Կցանկանայի սկսենք հենց ատամների սպիտակ ակեցումից, քանի որ սա դարձել է նորաձևության վերջին տենդենցը, ասես այո, ստոմատոլոգիայի առումով, իհարկե մի փոքր էլ նորաձև են դարձել բրեկետները, բայց սկսենք սպիտակեցումից, ինչ մեթոդներ ունեք։ Կարծում եմ ցանկացած հատկապես կանայք երազում են միշտ գեղեցիկ սպիտակ առողջ ատամնաշար ու ատամներ ունենալու մասին, հոլիվուդյան ժպիտ։ Այդպես ասված, դրա համար էլ մեր հենց կենտրոնի անունը Star Smile է, որը աստղային ժպիտ է պարգևում։ Սպիտակեցման մեթոդները շատ բազմազան են, կախված անհատական պացիենտի վիճակից, հա, առողջ են ատամները, բնական են, դեղնության աստիճանը որոշելուց հետո նոր որոշում ենք ինչ սպիտակեցման մեթոդ ընտրենք։ Լազերային սպիտակեցում ունենք, քիմիական սպիտակեցման տեսակներից մեկն է, որը պահպանվում է մոտավոր 1 տարի։ Անձամբ ես հոգնել եմ արդեն սպիտակեցումներից եւ որոշեցի վերջնական ազատվեմ այդ ամեն ինչից, որ անդադար սպիտակեցումն չանեմ։ Մի անգամ վինիր եւ վինիրին գեյնալած, շատ գեղեցիկ է եւ ձեր կենտրոնում է կատարված։ Այո։ Այո, իհարկե։ Շատ գեղեցիկ է, իսկապես դրանք ամբողջ կյանքի համար են եւ փրկություն են, այո։ Այո։ Վինիրները շատ շատ գեղեցիկ են, շատ էսթետիկ են, ոնց որ կինը արտանա ամենառավոտ ու տեսնի իրան մեյքափով, ու մի քիչ համեմատական հասկացրեցիք, բայց նմանատիպ մի բան, միշտ տեսնում ես քեզ ատամները սպիտակ, շպտոն, շպտոն, ժպերանը բացում ես սպիտակ մաքուր, արդեն երջանիկ ես։ Պետքա պարզապես լավ հիգենա, եթե ուզում ես վիներները շատ երկար կյանք ունենան։ Նայն է, իսկ կան դեպքեր, որոնց դեպքում հնարավոր չէ տեղադրել վիներ, եթե կան այդպիսի խոչընդոտներ, մենք տեղեկացնենք մեր հեռուստադիտողին։ Առողջական լինի դա, թե բերել փորձի։ Չէ, առողջական խնդիր չկա, վինիր միայն ցուցված չի այն մարդկանց, որոնց ատամների 70 եւ ավել տոկոսը վնասված են, այդ դեպքում շապիկներ են անցկացնում ամբողջական, որովհետեւ վինիրը միայն վեսիբուլյար հատվածից է տեղադրվում ատամի եւ ատամի հասկում։ Ասես շապիկ է, այո։ Շապիկ չէ, 0.2-3 մմ հաստություն ունի, ինքը թափանցիկ, sense թիթեղի պես մի բան է, որը եւ էսթետիկայ հաղորդում եւ փայլ։ Իսկ եթե ատամը վնասված է 70% եւ ավել, վինիրով հնարավոր չի վերականգնել, պետք է ամբողջական ուրեմն երեսպատիճ օգտագործել, ցիրկոններ, կերամիկաներ եւ նմանատիպ այլ կոնստրուկցիաներ։ Այսինքն վինիրը դա ասած ոչ թե շապիկապատում է, այլ ինչ որ նյութ է, այո, էսթետիկան է ապահովում ավելի շատ եւ նաեւ ինքը շատ ամուր է, կարող է նաեւ ֆունկցիոնալ։ Այս շատերին վախեցնում է փաստը, որ դրանք բավականին թանկ են եւ հասանելի չեն բոլորին, կան արդյոք գնային տարբեր ճկում այս առումով տարբերակներ։ Քանի որ նախատոնական է մեր եթերը եւ դիմացը գալիս է գեղեցկության մայրության տոնը, կանանց եւ աղջիկների համար կգործեն ճկուն զեղչեր, սիրով կսպասենք, համեցեք այդպես, բայց իրականում վիներները այդքան մաչելի չեն։ Իսկ քանի օր է անհրաժեշտ այն տեղադրելու համար, որպեսզի մեր կանայք էլ կարողանան պլանավորել։ Ցանկացած դեպքում, երբ որ ատամը հղկվում է, միևնույնն է, մենք փակում ենք ժամանակավոր կոնստրուկցիայով, երբեք բաց վիճակով չի մնում մարդը։ Նայնը եւ նաեւ գիտեմ, որ ձեր կենտրոնում շատ պրոֆեսիոնալներ աշխատում են իմպլանտներ տեղադրելու վրա, խոսենք այս մասին, իմպլանտոլոգիան ինչ մակարդակի վրա է, արդյոք աշխատում եք բարձրակարգ նյութերով բացառապես եւ ինչ նորություն ունենք հաղորդելու հեռուստադիտողին։ Ես ժամանակ շատ հաճախ սիրում եմ վերապատրաստումներ ու հետեւել վերջին նորություններին, որովհետեւ ստոմատոլոգիան շատ արագ զարգացող գիտություն է ու ճյուղ։ Հենց հիմա նորից այդ վերապատրաստման կուրսերի ընթացքի մեջ եմ, որտեղ անդադար դրանք պետք են։ Շատ հետաքրքիր նոր մեթոդներ գոյություն ունեն հիմա իմպլանտոլոգիան, որոնք կիրառվում ենք մեր կենտրոնում։ Այսինքն միափուլ իմպլանտոլոգիա, նույն րոպեին տեղադրվում է իմպլանտը, շապիկը եւ գնում առանց կտրվածքի։
Եթե իհարկե մեծ թրիչկը շատ չի, էլի։ Մեկ երկու իմպլանտի դեպքում նույն օրը հնարավոր է այդ ամեն ինչը կազմակերպել եւ պացիենտը գնա առանց այդուցի, առանց ցավի ու գնա երկրորդ։ Ինչպես է որ կան կենտրոններ, որտեղ տեղադրում են նախորոք որևէ մի փուլա, իմպլանտա, հետո նոր պսակը, դա ինչպես է հնարավոր իրականացնել մեկ օրում։ Անձամբ իմ մոտ եսի մասնագիտությունը շատ եմ սիրում ու անդադար բրբտումների մեջ միշտ փորձել եմ մի քիչ համեստություն անեմ, լավ շատ չխոսեմ, կգան կտեսնեն։ Ամեն դեպքում, այո, հնարավոր է նույն օրը տեղադրել իմպլանտ եւ առանց այդուցվածության ու ցավի։ Մարդը գնա իր աշխատանքին, շարունակի նույն ձեւով։ Մեկ ատամի համար միջինում որքան ժամանակ է պահանջվում, 1 ժամ թե ավելի։ Չէ, մոտավոր 15-ից 20 րոպե։ Հրաշալի է։ Բացակա ատամը լրացնել այդքան կարճ ժամանակահատվածում։ Նաև շատ նորաձև են դարձել բրակետները, ես նույնիսկ լսել եմ տեսակետ, որ շատերը նորաձևության համար են այն կրում, դեռահասները հատկապես։ Եթե նախկինում անհարմար էին զգում, որ այդ երկաթյա պատնեշները չերևային, հիմա հակառակը պարզապես այն կրում են, որպեսզի նորաձևությունից հետ չմնան։ Այդպես է թե ոչ։ Կան նման բան։ Նաև նորաձև են նրանք, որովհետև կախված, օրինակ դեռահասները շատ են սիրում բրեկետներ։ Շատ պացիենտներ ունեմ, որ 60 եւ բարձր տարիքի են, կրում են բրեկետներ, էական չի, որովհետև հիմա պետք է օրթոպեդիկ փուլ սկսենք, օրինակ ատամները ամբողջը ցիրկոն անենք կամ կերամիկա անենք։ Ու ինքը տեսնում է, զգում արդեն գիտակցում է, որ չենք կարող այդ ատամների վրա ոչ մի բան։ Բրեկետներով մի հատ կծված կկանոնավորում ենք, ուղում ենք, հետո նոր այդ մյուս փյուլին ենք անցնում, որովհետև երբ որ կծվածքը ճիշտ փոխհարաբերության մեջ չի, հետագայում ինչ կոնստրուկցիա էլ ուզենանք ստեղծենք կամ պատրաստենք, միևնույնը չենք ստանալու այդ արդյունքը, որով առաջինը պետք է անպայման կծվածքը կանոնավորել, ատամները տեղադրել իրենց ճիշտ տեղերը, եթե օրինակ ժանիկները վերև են կամ քիմքի մեջ են կամ չեն դուրս եկել կամ մի քիչ հետո առաջ են, տաշվածքը հնարավոր չի դրանք շտկել։ Հետագայում, եթե անգամ վինիրով դրանք ուղեն, կա եղել է դեպքեր, որ վինիրով ուղել են, եկել են, ասում են, բանը, արագ ուղեցինք, մի երկու ամիս հետո նորից սրվում են ատամները։ Այո, պաստորեն մեծ տարիքում նույնպես բրեկետները կարող են օգտակար լինել։ Բրեկետները միշտ կարելի է գրել, հա, տարիքային սահմանափակում չկա, եթե ոսկրի վիճակը թույլ է տալիս։ Նույնը իմպլանտացիային է վերաբերվում, հատուկ անալիզներ ենք վերցնում, ստուգում ենք արյան եւ այլն խնդիրները, շաքար, դիաբետ, շաքարային դիաբետ, սիրտանոթային հիվանդություններ, դրանք հարաբերական հակացություններ են, այսինքն ինչ որ ժամանակավոր կարող են չանել, հետո անել, եթե ամեն ինչը կանոնավորելուց հետո։ Կանոնավորելուց հետո, իհարկե։ Եվ ոսկրի խտությունն է շատ կարևոր իմպլանտի տեղադրման պարագայում, որովհետեւ դիմացի հատվածում ոսկրը ուրիշ խտություն ունի, նույն մարդու մոտ ծամողական ատամների շրջանում ուրիշ խտություն ունի, այդ ամեն ինչը հաշվի առնելով ճիշտ նախորդ պլանավորում ենք ոչ մանկ պլանը, որպեսզի հետագայում խնդիրներ չունենանք։ Նայն է, եւ բրեկետների առումով հիմա այնքան շատ են տեսակները, որ մարդը ընտրելիս իսկապես կանգնում է շատ դժվար ընտրության առջև։ Իհարկե կան լեզվային, քիմքային, չգիտեմ, ատամների հետևի պատից եւ այլն, թափանցիկ, բայց չգիտես ինչու։ Այո, չգիտես ինչու, ինձ թվում է, որ այդ թափանցիկ, փափուկ թվացող բրեկետները չեն կարող այնքան լավ արդյունք ապահովել, ինչ երկաթի առ օրինակ, դուք ինչ կարծիք եք, որոնք են ամենաարդյունավետը, եթե էսթետիկ տեսքը հաշվի չառնեք։ Հա, իրականում հենց այդպես էլ կա։ Ես իրականում ինքնակառավարվող բրեկետներն եմ շատ սիրում, որոնք մենք կպցնում ենք ատամների վրա, դրա վրա ոչ մի հատ խողովակ, ռեզինկա եւ այլն չի անցկացվում, այսինքն հիգենան ավելի բարձր մակարդակի վրա է լինում ու եւ արդյունքը շատ արագ է լինում։ Եվ ունենք մետաղական բրեկետներ, կերամիկական, սաֆիրային եւ լինգվալ, այսինքն լեզվային հատվածից ենք տեղադրում, եթե մարդկա կոմպլեքս ունի կամ չի ուզում որ բրեկետը երևա, լեզվային հատվածից ենք տեղադրում, ոչ մի խնդիր, ապրումը ոնց որ ոչ մի բան չկա վերանում մեջ, բայց կամած կամած այդ գործողությունը կատարվում է։ Նաեւ ինվազիլային համակարգ գոյություն ունի, ինվազիլինգ այն թափանցիկ ինվազիլային ապարատներով, նաև դրանցով լինում է ուղել ատամնաշարը։ Բայց ո՞րն է ամենաէֆեկտիվ այս բոլոր տարբերակներից։ Միանշանակ ես կողմեմ մետաղականին, բայց ինքնակառավարվողին։ Երբ որ պացիենտը գալիս է, մենք միասին նստում ենք, որոշում ենք բոլոր տարբերակները, հանում ենք, ցույց ենք տալիս,
դրա բոլորի առավելությունները եւ թերությունները նաեւ նաեւ այո քաղաքականությունը իհարկե անպայման մասնաստայել է կարեւոր որ շատերին թվում է որ մեր կենտրոնը Կասկադի հարևանությամբ է կենտրոնում է կենտրոնում թաղամասում է գտնվում պետքա շատ աստղաբաշխական ոնց որ անունն աստղային այդպես որ կա գները լինի բայց իրականում չէ նման բան չկա շատ հարմար մենք ավելի բարեխիղճ ենք այո եւ վերջում տեղեկացնեմ մեր հեռուստադիտողին որ Star Smile կենտրոնում ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կենտրոնում նաեւ գործում է հրաշալի կոսմետոլոգիական պրոցեդուրաներ։ Ինչ կասեք այս առումով, ինչ կոսմետոլոգիական առաջարկներ ունեք, նոր ամուսնություններ ունեք, ապարատային կոսմետոլոգիա եւ այլն ներկայացրեք խնդրեմ։ Բոլոր կոսմետոլոգիական մեթոդները գործում են մեր կենտրոնում։ Ապարատայինին ես այդքան շատ տեղ չեմ տալիս, դա մի քիչ բժշկի համար չի կարծում եմ, այդ մի քիչ վերապատրաստվողն էլ կարող է այդ միջամտությունով զբաղվի, բայց բանը ներարկումները անձամբ ինքս եմ անում կոսմետոլոգիայի հետ կապված եւ շատ սիրում եմ երբ որ ատամները վերջացնում ենք ուղում ենք բրեկետներով կամ վինիրներով կամ ցիրկոններով բան թեթև սկսվող կնճիրներ որոնք չեն թողում մարդուն ավելի երջանիկ կամ առողջ լինել արագ միջակոցով այդ հարցը լուծում ենք եւ գոհ տենց հեռանում են մեր կենտրոնից այնպես որ կարծում եմ շատ կարեւոր է առողջ լինել Ես կասեի նաև շատ կարևոր է որպեսզի այս պրոցեդուրաները կատարեն բժիշկները կամ դիմացնոտային կամ ստոմատոլոգները, որոնք դեմքի հետ եւ աճուցվածքների հետ գործուն են եւ հրաշալի տիրապետում են։ Անատոմիական տեղաբույսը շատ այո, ցանկացած մեկը ով կարող է այո, այդ ներարկումները պարզապես իրականացնել միջմկանայինի կարգի եւ դեմքի վրա աշխատել։ Այսինքն դուք եք հենց ձեր կենտրոնում դա կատարում որպես բժիշկ։ Նաև ես։ Այո, նաև այլ մասնագետներ եւս ունեք։ Այո։ Հրաշալի է եւ ուզում եմ մի թեթև խոսեմ ստերիլ պայմաններից, քանի որ եկանք հասանք դրան, որ պետք անպայման բժիշկը լինի այդ ամեն ինչը կատարողը, կարծում եմ, որ բժշկության մեջ այդ ստերիլ մակարդակը շատ բարձր մակարդակի պետք է, ստերիլիզացիան պետք է շատ բարձր մակարդակի լինի, եւ ես անձամբ վերահսկում եմ այդ վիճակը, որպեսզի կարող է գործ եմ անում, բայց աչքս միշտ այնտեղ է վերահսկել։ Անպայման մի հատ պատտվում եմ, հա, ինչա կատարվում։ Չնայած մեր աղջիկը բավականին արդեն փորձ ունի տարիների եւ ամեն ինչ շատ իդեալական գիտի չի թողում, որ ոչ մի վրիպում։ Այդպես վերահսկում եմ այդ վիճակը, որպեսզի ամեն ինչ լինի վակուումային փաթեթներով, տաք եւ սառը ստերիլիզացիան իր ճիշտ փուլերը անցնի, որպեսզի ոչ մի ինֆեկցիա չտարածվի։ Այո։ Շատ կարևոր հանգամանքեր իսկապես շատերը շատ վախենում են դիմել այս առումով եւ ինյեկցիաներին եւ նաեւ ստոմատոլոգներին, քանի որ դեպքեր լսում ենք, իհարկե դրանք շատ հազվադեպ են դարձել, բայց հրաշալի է, որ այս առումով Star Smile-ը նույնպես շատ կարևորություն է տալիս եւ առաջնագծում է։ Ես շնորհակալ եմ ձեզ այդ ակրկիր ինֆորմացիայի եւ նաեւ ձեր կենտրոնի բոլոր ծառայությունները մեր հեռուստադիտողին ներկայացնելու համար եւ վստահ եմ, որ ձեզ մոտից այս Star Smile թարգմանաբար աստղային ժպիտ, այսպես էլ կհեռանան աստղային ուրախ անհոգ ժպիտով։ Շնորհակալություն։ Եվ հաջողություն եմ ախտում ձեզ հաջորդ ձեզ նմանում։ Շատ շնորհակալություն հրավերի համար, շատ հաճելի էր։ Նմանապես Նարինե։ Նմանապես, իսկ ես մեր սիրելի հեռուստադիտողին տեղեկացնեմ, որ իմպլանտների, բրեկետների, ատամների սպիտակեցման տարատեսակ մեթոդների մասին եւ կոսմետոլոգիայի նաեւ ներարկումների մասին այսօր մենք զրուցեցինք Star Smile ստոմատոլոգիական եւ կոսմետոլոգիական կենտրոնի հիմնադիր տնօրեն բժիշկ ստոմատոլոգ Նարինե Սարգսյանի հետ։ Արգելի հեռուստադիտողներ, կենտրոնում շատ ակտիվ ձեղչերի շրջան է եւ նաեւ հիմա ներարկումների համար է շատ հրաշալի շրջան, ամրանն ընդառաջ գիտեք, որ շատ տակ եղանակներին այսպիսի պրոցեդուրաները չի կարելի կատարել, ինչպես նաեւ պետք է մինչ մարտի 8-ը ապահովել լիարժեք գեղեցիկ սպիտակատամնաշարը, որպեսզի շատ այսպես վարակիչ ժպիտ ունենաք, այնպես որ դիմեք Star Smile կենտրոն եւ իհարկե այստեղ մասնագետները պրոֆեսիոնալ են, ձեզ հետ միասին կքննարկեն, կգտնեն լավագույն տարբերակը, որը եւ նորաձև է եւ մաճելի ձեր գրպանին։ Իսկ ես ներկայացնեմ նաեւ մեր գործընկերներին Safe ջրերը, Fit ջրերի վերջին նորամուծությունն են, դրանք հագեցած են տարբեր հանքանյութերով, ֆոլատատվով, առողջության համար անհրաժեշտ, ահաբժշկուհին նույնպես փորձում է որևէ համային այստեղ տարբերակում չկա, այո, ասես ջուր։ Իսկապես, թվում է թե Safe ջուրը պետք է որևէ համային տարբերակում ունենա, բայց սովորական ջուրը պարզապես այն մեր օրգանիզմը հագեցնում է շատ կարևոր հանքանյութերով, եւ դրա համար դուք լրացուցիչ հոգացության կարիք այլևս չեք ունենա։ Մենք էլ որպես
բժիշկ միշտ հաճախ ենք ջուր խմում, առավել ևս։ Այնպես որ կարող եք անցնել ֆիթ ջրերի սև տարբերակին։ Այսքան այսօր համար, հարգելի հեռուստադիտող, հետևեք մեր թողարկումներին և այնտեղ կգտնեք ձեզ հետ հետաքրքրող ամենատարբեր հարցերի պատասխանները։ Հաջորդիվ մեր նոր գիտեք, որ Edge-ն է, այնտեղ էլ տեղեկացեք բժշկության համաշխարհային վերջին նորություններին։ Կհանդիպենք։ Կոճապղպեղը պարունակում է մի միացություն, գինգերոլ, որը շատ օգտակար է բորբոքային գործընթացների դեպքում։ Բացի այդ, այն մեղմացնում է մկանային ցավերով և արտրիտով տարապող հիվանդների ցավերն ու նվազեցնում այտուցվածությունները։ Այն շատ օգտակար է ճարպակալմամբ, շաքարային դիաբետով և Ալցհայմերի հիվանդությամբ տարապող մարդկանց համար։